Ժեկենին հանդիպել եմ իր ժամանման առաջին իսկ շաբաթներին 1936 թվականի աշնանը, երբ որ ես դեռ առաջին կուրսի ուսանող, ինչ որ երթի ժամանակ համալսարանում խմբով անցնում էինք Աբովյան փողոցով, եւ կարծես ինքնաբերաբար մեր երթը կանգ առավ, եւ մենք սկսեցինք այն ժամանակ ինտուրիստ կոչվող, հիմա Երևան կոչվող հյուրանոցի պատշգամբի առաջ կանգ առնել եւ վանկարկել Իսահակյան։ Իսահակյանը դուրս եկավ պատշգամբ, մեր հրճվանքին չափ չկար, բացականչություններն ու ուրաները անվերջ էին, եւ այսպես շատ տոնական եղավ մեր հանդիպումը։ Հետագայում եկան ոչ տոնական տարիներ, եկավ 37 թիվ, եւ իհարկե բոլորիս ահպատեց, եւ ամենից շատ երևի մենք Իսահակյանի երկրպագուներս դողում էինք, թե հանկարծ վարպետի մի բան չպտահի։ Մյուսը հիշողությունը կապված է 39 թվականի հետ, երբ որ Գրիգոր Հարությունյանը ձեռնարկեց մի մեծ տոնակատարության Սասունցի Դավթի հազարամյակի նշմանը, ըստ երևույթին զգալով, որ 37 թվի արհավերքից հետո այդքան մեծ անկում է ապրում ժողովուրդը, որ նրա հոգին բարձրացնելու համար ինչ որ վերելքային դրվագներ են պետք, տոներ են պետք, եւ այդ տոնը, հազարամյակը, այնպիսի մեծ մասշտաբով տոնվեց, որ ես միշտ ամբողջ կյանքումս Հոբելյաններ եմ տեսել, Հոբելյանների մեջ եմ եղել, այլևս չկրկնվեց այդ մասշտաբը, այդ թափը, այդ համաժողովրդական ոգևորությունը։ Նախորդին նախատեսվում էր նաև, որ այ ժողովրդի նամակը, չափածո նամակը, ժողովրդների հորը, եւ դա հանձնարարվեց 5 հոգու, 5 բանաստեղծների, Նաիրիս Զարյանին, Գեղամ Սարյանին, Գուրգեն Բորյանին, իհարկե առաջին հերթին Ավետիք Իսահակյանին, շնչավորված ներկայությամբ, և նաև ինձ, թեև համալսարանի ուսանող էի։ Եթե ասեմ, որ Իսահակյանը շատ ոգևորված էր այդ աշխատանքով, այդ կոլեկտիվ աշխատանքով, իհարկե ճիշտ չի լինի, բայց ամենայն դեպս մենք աշխատում էինք Սախկաձորի ստեղծագործական տանը, մեծ մասամբ անտառի մեջ, բացատում, և իմ շփումները Ավետիք Իսահակյանի հետ որպես մարդու սկսվեց այդ օրերից։ Ալագյազ աստղերի մեջ, ադամանդե թագ գլխի, սարեր են վեր, ամպեր են վեր, թիկն է տվել զմուրուղ կահի։ Սիրամ հավքի թևեր ունիմ, թրնիմ կերթամ ալագյազ, ճակտիս աստղեր պսակ ունիմ, սրտիս միջին զարի հրաս, սրտիս միջին դրախտ ունիմ, վարդ ու բլբուր, սեր ու սազ, այ գիրկս մարմար զարոս, թրնիկ էրթան քանակյաս։ Ես ընդամենը 20 տարի ընդհանուր հաշվով շփվել եմ Իսահակյանի հետ, բայց ես թվում է, որ շատ վաղուց է սկսել մեր ծանոթությունը, և այդ շփում, այդ կենդանի առնչությունները շարունակում են մինչև հիմա, երբ որ նրա մահվանից արդեն կես դարուց ավելի ժամանակ է անցել, այնքան կենդանի է իր մեջ Իսահակյանը, այնքան հետքեր է թողել իմ հիշողության, իմ հոգու վրա, որ դա ուղեցույց է դարձել իմ ամբողջ կյանքի ընթացքում։ Իսահակյանը վերադարձավ ոչ միայն աշխարհագրական հեռավորությունից,
Վենետիկից, Փարիզից, Վեննայից, Բերլինից, ալ վերադարձավ ժամանակի խորքերից, վերադարձավ Մաշտոցի ժամանակներից, մեր վանքերից, Ախթամարից, Վանից, վերադարձավ ձերքերին ունենալով մեր մեծերի, Հովհաննես Թումանյանի, Աղայանի, Տերյանի ձերքերի ջերմությունը, և այդ ամբողջը հաղորդեց մեզ, հաղորդեց ոչ կընտանի, այսինքն ուղղակի քարոզի միջոցով, այլ իր ներկայությամբ, իր խորունգ հայացքով, իր ասացվածքներով, իր ապրումների արտացոլումով. Եվ ինչ խոսք, որ ես հիմա, որ գրում եմ իմ հուշերը, զգում եմ նրա ազդեցությունը իմ ոչ կյանքի ընթացքի, իմ մտածումների և իմ բանաստեղծական աշխարհի վրա։ Արարատի ձեր կատարին դար է եկել վարկյանի պես ու անցել։ Անհուն թվով կայծակների սուրն է բեկվել ադամանդին ու անցել։ Մահախուճապ սերունդների աչքն է դիպել լույս գագաթին ու անցել։ Հերթը հիմի քոնն է մի պա, դու էլ նայիր սև ճակատին ու անցիր։ Դժվար մի ճանապարհ վիճակվեց մեր սերնդին, մենք տեսանք ահավոր 37 թիվը, տեսանք պատերազմը, տեսանք ետ պատերազմյան նեղությունները, տեսանք լավլիտային ճնշումները, գրականության սահմանափակումները, բայց միևնույն ժամանակ մենք շատ երջանիկ բաներ տեսանք, գոնե ինձ համար իմ տեսած երջանիկ պահերից մեկը դա հանդիպումն էր Ավետիք Իսահակյանի հետ և ամբողջ 20 տարի նրա ներկայությունը վայելելը։ Ես կրկնակի երջանիկ եմ, որ շատ մոտիկ եմ եղել վարպետին, միշտ հաճախել եմ նրանց տուն, ընտանիքին եմ մոտ եղել, և հիմա, երբ որ նայում եմ իմ լուսանկարների դրցակները, ուրախանում եմ և հիշում, որ թերևս մեր գրողներից ամենից շատ ես լուսանկարներ ունեմ Ավետիք Իսահակյանից։ Երկար կլինի պատմել այդ լուսանկարների մասին, սակայն մեկը, որը շատ տարածված է և իմ բոլոր մեծ ու փոքր հովելյանների ժամանակ ծրագրերի վրա, աֆիշներում, թերթերում տպագրվում է, դա Իսահակյան է նստած և ես նրա թիկունքին կանգնած։ Երևի հետաքրքիր կլինի պատմել այդ լուսանկարի պատմությունը, քանի որ այդքան հանրահայտ է։ Դա 51 թվականներ կամ ավելի ճիշտ 50 թվականը։ Գրողների տանը, որ այդ ժամանակ գտնվում էր Շահումյան հրապարակի վրա, այժմյան Մհեր Մկրտչյանի անվան թատրոնի շենքում նախագահության նիստ էր, քննարկվում էր Գևորգ Էմինի ժողովածուն Ստալինյան մրցանակի ներկայացնելու խնդիրը։ Իսահակյանը կտրականապես դեմ էր ներկայացնելուն։ Այդ կտրուկ մերժումի մեջ շատ դեր ուներ Գևորգ Էմինի առաջին կինը, Նվարդ Տերյանը, որը Վահան Տերյանի աղջիկն էր, ապահարազանի խառնաշփոթ վիճակ էր, զնազան դա դատարան ալիմենտ հարցեր կային, և Նվարդը դիմել էր Ավետիք Իսահակյանի միջամտությանը, օգնությանը, և Իսահակյանն էլ իր ահռելի հեղինակությամբ աշխատում էր սատար լինել իր ընկերոջ, Վաղենի ընկերոջ Տերյանի դստերը, և այդ թարմ տպավորությունները
նվարդի պատմածներից դիրխաղացին, որ վարպետը այդքան մեր ժողական դիրք ուներ դեպի Էմինը և նրա ժողվածու։ Նիստը բաժանվել էր երկու մասի, թեր և դեմ կողմերի, և ես կողմնակիցների շարքում էի։ Եվ Մոսկվայից նոր էի եկել, ուղարկել էինք այնտեղ երկու տարով բասագույն կուրսերում սովորելու, վերադարձել էի մի քիչ անջատված մեր հայրենի իրադրության զանազան բարձություններից, ինձ ավելի ազատ էի զգում, և այդ երևի դեր խաղաց, որ ես ռիսկ ունեցա հակադրվելու վարպետի։ Ես ասացի, որ արդեն 10-15 տարի է մեր հանրապետությունը Ստալինյան մրցանակ չի շահում, և երևի Էմինը բոլորիս մեջ այն մարդն է, որը շանսեր ունի այս տարվա մրցանակը շահելու, ուստի մենք պետք է ելնենք ոչ միայն Էմինի շահերից, այլ մեր գրականության շահերից, և պետք է անպայման առաջադրենք կիրքը։ Անցավ իմ առաջարկությունը, վարպետը իհարկե մռայլվեց, և երբ որ սենյակից դուրս եկանք, համարյա հետս չէր խոսում։ Հակառակի պես այդտեղ քարտուղարուհու մոտ սպասում էր լուսանկարիչը, որը չգիտեմ ինչ առիթով ուզում էր անպայման մեզ երկուսից լուսանկարել։ Որքան էլ որ խռոված, վարպետը չկարողացավ մերժել լուսանկարչի առաջարկությունը, և ահա մենք նստեցինք ֆոտո գործիքի առաջ և լուսանկարվեցինք։ Հիմա արդեն կես դարից ավելի է այդ լուսանկարը ցուցադրվում է կամ դրված է իմ պահարանի ցուցափեղկում, և նայում է ինձ վարպետը մի քիչ մռայլ, մի քիչ խռոված, բայց վեհատեսկ, լուր։ Ես իհարկե դեռ ջահել պատենական, երիտասարդական երկյուղածությունը դեպքիս ու մի քիչ էլ մեղավոր հայացքով։ Իմ տպավորությամբ վարպետը շատ էր սիրում հյուր գնալ, դա բխում էր նրա իրությունից, նրա խառվածքից, նա բարձրակիտ, սնոբ, ինտելիգենտ չէր, այլ ժողովրդի մարդն էր, ժողովրդից ծնված, մանուներով սնված, մաշկալի երգը լսած, սարից եկող եղնիկին իր ցավը հայտնող մոր հառաչանքները սրտի մեջ ընդունած, և դրա համար իրեն շատ լավ էր զգում հասարակ ժողովրդի մեջ։ Եվ նաև դեր էր խաղում կարոտը, արտասահմանում եղած տարիներին նա իր ցոցագրքում գրում է, որ երբ կլինի, որ ես գնամ, խառնվեմ իմ հողին, իմ ջրին, հորովելները լսեմ, մաչկալի երգին օգնդիր լինեմ, մի խոսքով այս բոլորի հետ բոլորը կարծես խառնվել էր իրար, և վարպետը շատ սիրալիր ընդունում էր ամեն մի հրավեր, գյուղ, քաղաք, բանվոր, ղեկավար, և մինչև հիմա էլ երևի հնաբնակ իր ինցիները, որոնք սասունցիներ են, հիշում են, թե ինչպես ամբողջ մի ամիս Իսահակյանը հյուր գնաց իրենց մոտ, ապրեց գյուղական կյանքով, դիմավորեց Սարից տուն վերադարձող իրիկնաժամային նախրին, խնոցին հարեց գյուղացու կնոջ հետ միասին, կերա վայելեց խնոցու կարակը, անքաշ պանիրը, մի խոսքով այդտեղ նա իրեն զգում էր շատ հարազատ միջավայրում։ Մութը գրկած գետու գետին, հով ու ալիք կշնչեն, երկին գրկած աստղ ու լուսին, արտերն անդոր կմնջեն։ Սիրտս թուր կզարկե, սեր ու երկեր էլ չկան, նոր էր ծլած, արև սիրեց, արև աչեր էլ չկան։ Վարաստղերը երկնից ընկան, վարդու շուշան թարամեց, ախին կյանքս, անուշ կյանքս, կտոր, կտոր կշրվեց։ Հովն ու ալիք կուկան, կերթան, ցավաց սիրտս կշոյեն, ու իմ սիրուս մրմունջներից տխուր երկեր կյուսեն։
1944 թվականի աշնանը ռիսկ արեցի նրան հրավիրելու մեր տուն։ Մենք ապրում էինք դեր ամերյան համար 20-ում գաղթական խրճիթի մեջ, և իհարկե մեծ համարձակություն էր այդպիսի մեծության հրինկալել մեր համեստարկի տակ։ Մի սենյակ ունեինք ընդամենը, երկու մաշճակալ, երկաթյո մաշճակալ, երկու կողմում, մեջտեղում ծալովի սեղանն էր, բացել էինք ծալովի սեղանը, և որովհետև այդ ժամանակ մենք ապրում էինք քարտերով, հացի գրքույկներով, խնայել էինք մեր մի ամսվա մթերքը, 400 գրամ յուղը, թե կարակը, մակարոնը, ձվի դեղնուցը, զեյթուն, այդ ժամանակ առաջին անգամ ճաշակեցինք զեյթուն կոչված այդ տարաշխարհիկ մթերքը, մի խոսքով խմորեղենի մասն էլ ապահովել էինք ձեթի մեջ տապակած, ուրեմն փոքրիկ բլիթներ էին, որոնք այսպես խորոստի, այսինքն վարդի տեսք էին ստանում և կոչվում էին խորոստ։ Մի խոսքով ինչ որ ունեինք, դրել էինք սեղանի վրա, հրավիրել էինք ժամանակի նշանավոր մարդկանց, Ռուբեն Զարյանին, Նաիրի Զարյանին, իմ ընկերուհիներին, Անահիտ Սահինյանին, մի խոսքով և բոլորս նստած անհամբեր սպասում էին, թե երբ կգան Տիկին Սոֆիկը և Վարպետը, հետո նրանք ներս մտան, մենք իհարկե ոտքի կանգնեցինք, այդ ժամանակ Նաիրի Զարյանը իր փառքի ու փայլի մեջ էր, նոր էր գրել Արա Գեղեցիկը, բեմադրվել էր շատ շուքով, գրողների միության նախագահն էր, և դրա համար նրան ընտրեցինք մեր փոքրիկ սեղանի սեղանապետ Թամադա, որը Վարպետին արժանի շուքով ու շքեղությամբ խմեց Վարպետի կենացը և ճոխացրեց ինչքան կարելի այդ մթնոլորտը։ Բակաս չէր նաև այդ մթնոլորտի հոգեկանությունը լրացնելու համար նաև Նաիրի Զարյանի երգը, այդ օրը նա առաջին անգամ էր մեր տանը, և մենք մի խոսքով բոլորովին զարմացած, որտև միշտ սովոր էինք նրան ընդունել որպես տրիբուն, բանաստեղծ, իշխ բավական կոշտուկոպիտ արտաքինով, և հանկարծ պարզվեց, որ նա նրբագույն կատարող Կոմիտասյան երգերի հրաշալի ձայն ուներ, և մեզ համար գյուտ էր հայտնություն նրա Չինարեսը, Անտոնին, ես Սարեն Կուգայի Դունդուրը բացիր, և այս երգերը, և այդ օրվանից Նաիրի Զարյանը մի նոր կողմով բացվեց մեզ համար, և որ միշտ հեռավորության վրա էր գտնվում, գոնե ինձ համար, որտև ինքը Դղրդալից անվան տեր, անվանի բանաստեղծի, ես երիտասարդ բանաստեղծուհի, այդ օրվանից նա ավելի մոտեցավ, մտերմացավ և դարձավ մեր ընտանիքի բարեկամը։ Այս գեղեցիկ օրը մինչև հիմա էլ շողշողում է իմ հիշողության մեջ, և թվում է, որ ամենակարծր հիշողությունն է պատերազմական դառնությունների տարիներին և ուսակողարկված Երևանում լույսով ողողված մի պատուհան, որը դեռ շողշողում է իմ հուշերի մեջ։ Սիրտս երկինքի ամենարարած աստք ունի այնտեղ, գաղ ունի այնտեղ։ Սիրտս երկինք է բույր կուդածաղկին, սեր կուդակույսին, կյանք կուդային, կյանք չորանաբադին, ամայի սրպին, սիրտս երկինք է։ Չնայած իր լրջությանը, ծանրախողությանը, միայնույն ժամանակ Վարպետը շատ զվարթաբան մարդ էր, զվարճախոսությունները սիրող, և ինքն էլ նուրբ հումորի հատկությամբ օժտված։ Պատահական չէ, որ նա երիտասարդ տարիներին ընկերություն էր արել
դիրնականի կամ գյումրվա նշանավոր զվարթախոս բոլոս Մուկուչին և հաճախ էր հիշում նրա անեկդոտները և պատմում էր մեզ։ Հիշում եմ մի օր հանդիպներից մեկի ժամանակ, երբ որ նա ինձ ուղեկցում էր, որ պետք է դուրս գայինք դռնից, հանկարծ տեսա կատուն այնտեղ կանգնած է, վարպետը ժպտած, ասավ միտքը ծուռն է, և այդ կապակցությամբ հիշեցինք Պոլոս Մուկուչի մի նշանավոր անեկդոտը։ Պոլոս Մուկուչը ուրեմն ամեն օր գնում է շուկա հարևանուհին, որտեղ ինքը չի կարող գնալ, փողը տալիս և խնդրում է, թե Մուկուչ եղբայր, այսօր ինձ բազարեն կիլոմը միս կբերես, միուսօրը այսօր ինձի համար քանի մակելո կարտոլ կբերես, մի խոսքով մի օր էլ վեր է կենում, թե եղբայր Մուկուչ, այսօր ընդհատում է Մուկուչն, ասում է, այսօր ինձի եղբայր միս է, այսօր միտքս ծուռն է։ Երազիս մեջ ծովը տեսա, ծովը լազուր անդոր, մենակ, մենակ ափի վրա ընկած էի վիրավոր, ծովն էր հևում մեղ մութալուկ, մտորմունքի մեջ անծայր, և խոստում էր վերքը սխորունք, իսկ ես անհույս, ես անճար, և հոգուս մեջ մի ձայն ծորած, մի ձայն քնքուշ, սուրբ սրտից, ախ, այն մայրս էր, կանչում էր ինձ հայրենիքի սափերից։ Այս օրերին հենց բանաստեղծի Թորլավիկ Իսահակյանը, որ մշտական մշտատև հսկումի է կանգնել կարծես իր պապի հիշատակին և ժառանգությանը, և ամեն տարի մի նոր գիրք էր հրատարակում, որ Իսահակյանների գործն է լինում կամ նրան վերաբերող մի ուրիշ գործ, այս տարի ինձ բերեց նվիրեց հենց այս հուշերիս գրելու ընթացքում ներ նոր լույս տեսած հայկական հարց վերնագրված բրոշյուրը։ Ես շատ շնորհակալ եղա նվիրումի համար, նվիրելու համար, և որոշեցի թերթել, հետո նոր երեկոյան ազատ ժամին կարդալու համար, բայց հենց առաջին էջից չկարողացա այլևս փոխվել, որովհետև գիրքը գրված էր 16-17 թվականներին, այսինքն հայոց ողբերգությունից հետո կամ այդ ողբերգությունը շարունակող տարիներին, և գիրքը ցնցեց ինձ, որտեղ մենք մակերեսային երբեմն մտածողներս կարծում էինք, որ Իսահակյան արտասահմանում կտրված է հայրականությունից, իր համար շրջում է սրճարաններում, Ռիալտոյի կամուրջի վրա հանդիպում է մռահոն աղջիկների, և ապրում է պոետի արձակ անհոգ կյանքով, բայց այդ գիրքը հիմնովին փոխում է այդ մակերեսային կարծիքը վարպետի մասին, նստած Ժնևում, նա գրել է Ժնևում այդ գիրքը, գիրք չէ, ծոցատետրում արված նշումներ են, և այնպիսի մի վարք ու տարապանք կա այդ տողերում, այնպիսի բռնկում, այնպիսի ցավ հայոց ճակատագրի համար մխկտացող մտահոգություն, այնպիսի վրիժարություն, անեծք, որ սովորական հանդարտ մտածող փիլիսոփա Իսահակյանը մնում է մի կողմ, և մեր աչքի առաջ բարձրանում է ես կասեի բանաստեղծ ֆիդային, որ պատրաստ է թվանք հուսին բարձանալ սարերը, մեր առաջ բարձանում է հայդուկը, որը երգում է հայոց ազատատենչ ոգին, վրիժարության ոգին։ Եվ գիրքը ինձ զարմացնում է նաև իր ժամանակակից մտածողությամբ, այդ մտածումները այնքան համընկնում են մեր ժամանակի զգացողություններին, այնքան համահնչուն են թեկուզ ինձ, որ ապրում եմ և տարապում եմ մեր ներկա տագնապներով, որ զարմանում ես, թե ինչպես կան հավերժական թեմաներ երևի մեր ժողովրդին վերաբերվող հավերժական վիճակներ, կան կոտորածի ջարդի տարիներ, հետո վերածնունդի տարիներ, հետո կա
բարոյական անկման տարիներ եւ դա կրկնվում է երևի խորենացու ող հայրենասերից սկսած մինչև մեր օրերը։ Ես կուզենայի երկու հատված այնուամենայնիվ կարդալ, որ ցույց է տալիս, թե ինչպիսի խորությամբ եւ ինչպիսի այրումով է Իսահակյանը ապրում իր ժողովրդի ճակատագիրը, հատկապես այդ տարիների 15-ին թվին հաջորդող այդ ահավոր վիճակները։ Մեր աղետն այնքան անսահման է, այնքան եզակի բոլոր ազգերի պատմության մեջ, նույնիսկ ամենաբարբարոս ժամանակներում, ասորական, բաբելոնական, Լենգթեմուր, Համիդ, Շահաբաս, որ եթե մնացորդներս մարդ ենք այդ աղետի հանդեպ, կամ պիտի ինքնասպան լինենք, կամ խելագարվենք, կամ ազգովին անարխիստ դառնանք, ձեռներս միայն ռումբ ու ամենուրեք վրեժ լուծենք, Պոլիս, Պետրոգրադ, Բերլին, Վիեննա, Սոֆիա, Փարիզ, Լոնդոն, թող բոլորը միացած մեզ ջնջեն, վերջացնեն, ես թքել եմ բոլոր ազգերի խղճի վրա, բոլորն էլ Թուրքին անցակից են, բոլորն էլ մեր ճշտամիներն են։ Ուղղակի սիրտս հետին թվով մխկտում է, թե այսինչ վիտխարի տարապանքի բերի տակ է մնացել Իսահակյանը առանցնացած հայրենիքից հեռու մենության մեջ, Ժնևի այդ շատ բարեկար, շատ գեղեցիկ քաղաքի մի փոքրիկ սենյակի մեջ։ Մի նախադասությունն էլ ես ուզում եմ առանցնացնել այս գրքում, որը իմ հրապարակախոսական հոդվածների մեջ շարունակ արծարծվել է, գրում է Իսահակյանը այդ տարիներին. «Հայության ծանր խաչը ամեն մի հայ պիտի կրի հարուստ թե աղքատ»։ Մեր մեծ գրողները իրենց կյանքը անբաժան են համարել ժողովրդի կյանքից, բոլոր մեծերը այսպես է եղել և մեր Իսահակյանը, որը իրենով մեզ է բերել մեր ամբողջ դասական գրականության իմաստությունը, մեր դարերով կուտակած մտքի կուտակումները և հաղորդել է մեզ, որի համար մենք անհոնորեն երախտապարտ ենք դրան, երբ որ մեր կողքին էր Իսահակյանը, թվում էր նա իր իմաստությամբ կօգնի դժվար պահերից դուրս գալու, դժվար ելևէջները մեր պատմության ավելի հեշտորեն գրելու։ Հենց այդ օրերին ես գրեցի հետևյալ չորս տողը. «Դեռ այնքան մութ, խառն է ճամփան Բինգյոլի, մահովը լցված, դառն է ճամփան Բինգյոլի, ախ թե դու էլ խոլոր, մոլոր գնացինք, ում հարցնենք, որն է ճամփան Բինգյոլի»։ Երբ բաց եղան կարլան կանաց դռները, քնար դարան աղբյուրները Բինգյոլի, շարվե շարար անցան զուգված ուղդերը, երսել կնաց գյայլաները Բինգյոլի, անկին յարիս լույս երեսին կարոդ են, նազուկ մեջքին ծով ծաներին կարոդ են, քացր լեզվին անուշ խոսքին կարոդ են, սեղաշկերով են եղնիկին Բինգյոլի, պաղ բաղ ճրեր, պաղ շուրտս չի պացվի, ծուկ ծուկ ծազմուն լացողաշկր չի պացվի, Երջի տեսած յարի սիզը չի պացվի, ինձ ինչ ավաղ բլբունները Բինգյոլի։ Մոլորվել եմ, ճամպաներին ծանոտ չեմ, բյուր լժերին, կեդուքարին ծանոտ չեմ, ես պանձուղթ եմ, ես տեղերին ծանոտ չեմ, քույրիկ ասա, որն է ճամպան Բինգյոլի։ Իսահակյանի մահով ինքը չհեռացավ մեր կյանքից, մեր առօրյայից նույնիսկ, անընդհատ հիշել ենք նրան, նրանով սնվել, նրանով դաստիարակվել, և եթե 65 թվին մենք այդպես ոգեշնչված փողոց ելանք, անշուշտ մեզ համար դեր էր կատարել Իսահակյանի 20-ամյա ներկայությունը մեր մեջ, նրա խոսքը, նրա զրույցը և նաև նրա լրությունը։ Իզուր չէ, որ հուշերի երեկո բանաստեղծության մեջ ես ասում եմ, թե ինչպես պատմեմ վարպետ օլրության մասին, քոլրության մասին, ավաղ, որ չէր կարող ձայնագրվել,
այդպես լուր է միայն գուցի այնտեղ ամին, պլտակված, մրալ, ինքնավայել։ Այս դրությունը կարծես թե ձայնագրվեց մեր հոգիներում, մի խտացած ուրանի պես ճառագայթվեց մեր մեջ և մենք հիվանդացանք գեղեցիկ, բարի գեղեցիկ իմաստով այդ ճառագայթային հիվանդությամբ, հայ լինելու, հայ մնալու հիվանդությամբ, որ երևի հայկական հիվանդության տարատեսակներից է։ Երբ որ ես եղա Բենետիկում, քայլում էի և հիշում էի վարպետին, հիշում էի, որ այս փողոցներով նա քայլել է, մտել է Մուրադ Ռաֆայելյան վարժարան, այս սանդուղներով բարձրացել է վեր, շրջել է Չարենցի հետ միասին, զրճարան են մտել, վիճել են, սիրել իրար, խոսել պոեզիայի և հայ ժողովրդի բախտի մասին, թե ինչու, երբ որ Վենետիկյան մեծ ջրանցքի մոտ էի և դեմս Ռիալտոյի կամուրջն էր, հիշում եք նրա բանաստեղծությունը. Ոչինչ, ոչինչ ես չտեսա Ռիալտոյի կամուրջին, ոչ մրահոն աղջիկ տեսա, ոչ ջրերը կապտաջինջ, տեսա միայն, թե ինչպես էր անցորդների երթի մեջ, մտամոլոր քայլը փոխում մի կարոտած բանաստեղծ. Վենետիկյան ջրանցքը չէր շուրջը ուրախ վետվետում, արփաչայն էր գալիս իր հետ, հետը տխրում ու խնդում, Սուրբ Մարգոսի տաճարն ամբողջ փայլ էր, փառք էր ոսկեհուռ, հեռվից հեռու մոմը ձեռքին տուն էր կանչում, մի մատուռ, տուն էր կանչում ու տան ճամփան դեռ մշուշ էր մի քովլի, խեղճ պանդուղ դեմ քույրիկ ասա, ո՞րն է ճամփան բինգյոլի, պանդուղթ պոյել, արյումաշով քո տվայ տանքը վանեմ, 36 թվից առաջ քեզ քո շիրակը տանեմ, ինչ էլ լինի, ով էլ լինի Ռիալտոյի կամուրջին, մերը խարխուլ կամուրջն է մեր, թիկնած արյունրոց ճաղացին, մերը բախտն է մեր քարքարով ու մեր քարեր անբախտ, մի դարը դժվար պարքե, մի մինուճար արարատ, Սուրբ Մարգոսի տաճարն ամբողջ փայլ է, փառք է ոսկեհուռ, հեռու հեռվից մոմը ձեռքին տուն է կանչում մի մատուր։ Thank you.